Օրերս օդի ջերմաստիճանը հասավ մինչև +40 աստիճան։ Այսօր էլ չնայած եղանակը մի փոքր մեղմվել է, բայց շոկերը շարունակվում են։ Իսկ ինչպես են դիմագրավում մեր քաղաքացիները այս շոկերին։ Արմնուր լրատվականը փորձել է պարզել հենց իրենցից։ Շատ դուրս են գալիս այս հով ճանապարհներից են գերտում, հենց էլ շատ ջուր եմ խմում։ Իսկ աշխատում եմ արևի տակ շատ չգտնվել։ Կանդիցիան եռենք միացնում։ Դե հիմնականում, քանի որ աշխատանքս գրասենյակային, ավելի գրասենյակների հետ է կապված, հա, ավելի նմանատիպ աշխատանք է, այնտեղ էլ արդեն տեխնիկան ապահովում է հովացումը, այնպես որ դիմանում ենք։ Աշխատում եմ շատ հեսա, սառույցով ինչ-որ բաներ եմ պել, սենց շորտիկ բան հագնել, բայց առհասարակ չեմ դիմանում։ Փորձում եք։ Հա, փորձում եմ, բայց հենց որ չի ստացվում։ Չէ կարողանում դիմագրավել, շատ վատ ենք զգում։ Աշխատում ենք ինստիտուտում, ամբողջովին ինստիտուտում ենք լինում, ստիպված որ գոնե մի կերպ դիմակայենք։ Ջուրով, լողավազան գնալով։ Սառը ջուր ենք խմում շատ, ուրիշ ոչ։ Նույնպես, սառը ջուրով։ Այո։ Ուրիշ տարբերակ չունեք։ Բասեին ենք գնում, լողավազան ենք գնում։ Ինչպես տեսանք, ամեն մարդ ունի շոկից պաշտպանվելու իր տարբերակը, իսկ ինչ են խորհուրդ տալիս մասնագետները։ Առաջին բանը, որ կուզենայի խորհուրդ տալ մեր ազգաբնակչությանը, դա աշխատել չգտնվել արևի ուղիղ ճառագայթների ներքո կեսօրվա ժամը 11-ից մինչև 17-ը ընկած ժամանակահատվածում, որովհետև արևի ուլտրամանուշակագույն ճառագայթները անմիջապես ազդում են մեր օրգանիզմի վրա և կարող են առաջացնել տարբեր խնդիրներ օրգանիզմի համար։ Օրինակ, զարկերակային ճնշումով պացիենտների դեպքում կարող են առաջանալ ճնշման տատանումներ, մաշկի այրվածքներ, օրգանիզմը սկսում է պաշտպանողական ռեակցիան, որը հետևանքով կարող է առաջանալ թուլություն, գլխացավեր, գլխապտույտ։ Հետևաբար առաջին բանը, որ խորհուրդ եմ տալիս, դա չգտնվել արևի ուղիղ ճառագայթների տակ ժամը 12-ից 17-ը ընկած ժամանակահատվածում։ Շոկերին դիմագրավելու համար առաջին խորհուրդ ենք տալիս օգտագործել միջինում 3 լիտր ջուր օրեկան։ Այն մարդիկ, ովքեր ունեն զարկերակային խնդիրներ, մի զսարական համակարգի հետ խնդիրներ, պարտադիր խորհրդակցեն իրենց բուժող բժշկի հետ ջրի քանակը սահմանափակելու համար։ Խորհուրդ ենք տալիս օգտագործել սառը ըմպելիքներ, մասնավորապես սառը թան։ Մասնագետի խոսքով կարևոր է նաև այս օրերին համապատասխան հագնվել, հագնել բաց գույնի հագուստներ, կրել պաշտպանիչ ակնոցներ, ունենալ հովանոցներ։ Մեր զրուցակիցը խորհուրդ տվեց այս եղանակին հետևել նաև սննդակարգին, չօգտագործել ալկոհոլ, կոֆեին, տապակած ուտելիքներ։ Ի դեպ, Ռուբեն Գրիգորյանը հայտնեց, որ շոկերից վերջին շաբաթվա ընթացքում նաև թունավորման դեպքեր են արձանագրվել։ Այո, կապված շոկ եղանակի հետ մենք ցավոք սրտի ունեցել ենք 2 թունավորման դեպք Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզում և Շիրակի մարզում, որի հետևանքով երեխաներ, որոնք գնացել էին բնություն ուսումնասիրելու, այսպես ասած, տնից պատրաստված ծնունդը առավոտյան վերցնելով իրենց հետ, կերել էին այդ ծնունդը կեսօրին և բոլորի մոտ առաջացել էր թունավորման դեպքեր։ Բարեբախտաբար, մենք չունեցանք լուրջ հետևանքներ, այսինքն բոլորը այս պայդրությամբ առողջացել են և վերադարձել են իրենց բնականոն կյանքին։ Մեզ մնում է հետևել մասնագետների կարծիքներին և ընտրել շոկից պաշտպանվելու մեր տարբերակը։ Լիան Նախաճադրյան, Հովսեփ Հովսեփյան, Արմնուր լրատվական։